հակառակ գործել ավոճի։ Ես չեմ ցանկանում հիմա կենտրոնանալ մեկ գործի վրա, սակայն չեն կարող այդ համատեքստում չքննարկել մեր երկրի երևի ամբողջ վերջին շուրջ 30-ամյա պատմության ամենակենտրոնական գործը, որ ունի հասարակական ամենամեծ, ամենալայն հնչեղությունը, դա երկրորդ նախագահ Քոչարյանի և մյուսների վերաբերյալ քրեական գործն է, որը առաջին իսկ օրվանից ընթանում է խայտառակ ապօրինություններով, և մենք տեսնում ենք, որ դատարանները մեծ հաշվով, եթե առանձին անհատականությունների մի կողմ դնենք, ապա դատարանները գործում են բացառապես իշխանությունների ճաշակի, հրահանգների, պատվերների տրամաբանության մեջ։ Այսպիսով, ինչ են ասում դատարանները։ Մեր անցած տարի հուլիս ամսից արդեն 1 տարի է Ռոբերտ Քոչարյանի մեղսագրում են մի հետևյալ երևույթ, որպես կալանքի հիմ վերջիններս հաշվի են առնում են հանգամանքը, որ նախագահ Քոչարյանը գտնվելով ազատության մեջ կարող է խուսափել քննությունից կամ խոչընդոտել քննությանը։ Կալանքի հիմքերը սպառիչ են, և այդ սպառիչ հիմքերից ոչ մեկ որևէ կերպ այս 1 տարվա ընթացքում որևէ դատարան չի կարողացել հիմնավորել, և որևէ դատախազ չի կարողացել դրա վերաբերյալ բերի հիմնավոր, հաստարկված ու պատճառաբանված հիմնավորումներ։ Այսպիսով, նախագահ Քոչարյանը գտնվելով ազատության մեջ, արդեն իսկ փաստ է, որ ոչ մի անգամ չի խոչընդոտել քննությանը, չի խուսափել քննությունից, չի եղել նման փորձ, մինչդեռ իշխանությունների ճաշակով ու տրամաբանությամբ գործող դատարանները չեն ցանկանում համակերպվել այդ մտքի հետ։ Ցանկանում եմ ձեզ մեկ միտք հղեցնել, այսպիսով, որ ոչ մեկ և մեզանից, և ներկայ իշխանություններից ապահովագրված չէ, որ իր հանդեպ կարող է տեղի ունենալ դատական պրոցես։ Եվ կա արդյոք Հայաստանի Հանրապետությունում որևիցե մեկ անձ, ով կցանկանա, որ իր նկատմամբ իրականացնող արդարադատությունը իրականացվի ոչ թե արդարացի դատարանի կողմից, որը հիմնարար իրավունք է, այլ իրականացվի ըստ ճաշակի դատարանի կողմից։ Կա անձ, ով կարող է կալանավորվել միայն նրա համար, որ ինչ որ նեղ շրջանակներ դա ցանկանում են։ Ասում են, գտնվելով ազատության մեջ մենք կարծում ենք, որ Քոչարյանը կխուսափի։ Իսկ ես ասում եմ հակառակը, ես գտնում եմ, որ գտնվելով ազատության մեջ Քոչարյանը չի խուսափելու, բայց ի տարբերություն դատախազների և ի տարբերություն դատախազի միջնորդությունը մեծ հաշվով արտատպած դատարանի կարծիքին, ես կարծիքս հիմնավորում եմ հետևյալ փաստարկներով։ Ռոբերտ Քոչարյանը անցած տարի գտնվում էր արտերկրում, իմանալով, որ իր նկատմամբ հարուցվել է քրեական գործ, ավելի շուտ իրեն հրավիրվել էր ՎԿ-ի կարգավիճակում ծանոթագիր էր ուղարկվել ներկայանալու հարցաքննության, նախագահ Քոչարյանը ինքնակամ ներկայացել է քննությանը, հենց իրեն կալանավոր։ Այնուհետև նախագահ Քոչարյանը կրկին ազատ արձակվեց, և կրկին որևէ ուսափելու կամ խոչընդոտելու փորձ չձեռնարկեց, և երբ վերջին անգամ վերաքննիչ դատարանի ռուսերեն լավ բարկա, կապիրովկա, դատավոր Արմեն Դանիելյանի բացահայտ խայտառակ ու ապօրինի դատական ակտի ուժով կալանավորվեց, ոչ թե ընդդիմացավ, ոչ թե փորձեց խուսափել, ոչ թե փորձեց խոչընդոտել այդ խայտառակությանը, այլ հակառակը չընկնկեց և վերստին ինքնակամ ներկայացավ Երևան կենտրոն քրեակատարողական հիմնար, և այժմ էլ շարունակում է ապօրինաբար մնալ կալանքի տակ։ Սիրելի ընկերներ, ամբողջ խնդիրը այն է, որ նախագահ Քոչարյանը որևէ կերպ չի խուսափել և որևէ կերպ չի խոչընդոտել քննությանը։ Այո, կալանավորումը կարող է լինել ենթադրական, բայց այդ ենթադրությունները պետք է հիմնավորված լինեն գործով ձեռք բերված փաստական ապացույցներով, փաստարկներով, հիմնավորումներով, և օբյեկտիվ կապ ունենան միմյանց հետ։
Մինչդեռ դատախազության կարծիքը հաշվի առնող դատարանի համար այդ ամենը հետաքրքիր չէ։ Վերջնական հետապնդումը, որը համեմված է իրավական որոշակի էլեմենտներով։ Այսպիսով, մեր պահանջը հետևյալն է. Հայաստանի Հանրապետությունում հաստատել արդարադատություն, եթե որոշ իշխանական շրջանակներ, տապալելով սահմանադրությունը, փորձում են վեթինգի կամ անցումային արդարադատության խոսքերով, ձևակերպումներով իրենց բողոքը, իբրև թե չակերտավոր բողոքը հայտնել դատարաններին, շրջափակել ու կատվածահարանել դատարանները, ապա մենք բոլորս պետք է քաջ դիտակցենք, որ դա ոչ թե կատարվում է նրա համար, որ Հայաստանում պետք է հաստատվի արդարադատություն, այլ նրա համար, որ նախագահ Քոչարյանը հանկարծ ու հանկարծ կարող է հայտնվել ազատության մեջ։ Եվ դրա համար, երբ որ խոսքը գնում է Քոչարյանի ազատ արձակվելու մեջ, ամիջապես իշխանական օղակներից արտահոսքեր են կազմակերպում, որ պետք է դատավորներին վեթինգել, անցումային արդարադատություն մտցնել եւ այլն եւ այլն։ Մեկ անձ կանգնում է, ասում է, որ Հայաստանում կա սահմանադրական ճգնաժամ, որտեղ ինքը կարծում է, որ ինքը սահմանադրական դատարանի նախագահն է, եւ նման խելացնոր, ոչ ողջամիտ, ոչ հիմնավոր խոսքեր ու էլի խոսքեր։ Այս ամեն ինչից դուրս գալու միակ ձևը այն է, որ մենք պարտադրենք նորօրյա իշխանություններին, իդեմս Ռոբերտ Քոչարյանի եւ մյուսների քրեական գործով իրականացնել բացառապես արդարադատություն, որովհետեւ Արմեն Դանիելյան հավաքական կերպարի մեջ ընդգրկված դատավորը վաղտեւս չօգնելու է ամեն մեկիս դրանը։ Եվ ես ինչպես խոսքը սկսեցի, վստահ եմ, որ որևիցե մեկը չի ցանկանալու, որ իր նկատմամբ արդարադատություն իրականացնի նման դատավոր կամ նման դատախազ։